Վերջին երկու շաբաթների ընթացքում մաքրման աշխատանքներ կատարվեցին Արծվաքար թաղամասի 1200 մետր երկարությամբ հեղեղատարում, որը գտնվում է Գավառագետի հարակից տարածքում։ Արծվաքարի բնակիչները դիմել էին Գավառի քաղաքապետարան հեղեղատարի մաքրման առաջարկով, որին ընթացք էր տրվել։ Արծվաքարի բնակիչների խնդրանքով իրականանում է Արծվաքար թաղամասի հեղեղատարի մաքրման աշխատանքները։ Մաքրման աշխատանքները կնպաստեն, որպեսզի հեղեղատարի շրջակա տարածքը չորանա։ Հեղեղատարի մաքրումը, ինչպես նշում են տարածքի բնակիչները, նպաստում է Գավառագետի շրջակայքում գտնվող տնային տնտեսությունների, տնամերձերի և խոթարքերի տարածքներում խոնավության նվազեցմանը։ Ժողովրդի համար ոգու դասող ջրի մեջ կուրած են։ Գոնե էթմա լավ ալնումա, էլի կարևորն է դա։ Մենք էլ գոյենք ձեզնից, որ մոքրիրեք, զգացված ենք։ Հեղեղատարի մաքրման արդյունքում խորանում է հունը և շրջակայքի ջրերը հեղեղատարով թափվում են Գավառագետ։ Ջրատարի մոքրումը բնական է, որ օտարքերին օգու դա, ճանապարհների ջրերին ազատում։ Ուրախ ենք, ովելիա ողջունում ենք այդ ծրագիրը, քաղաքապետարանից շնորհակալ ենք։ Նշենք, որ հեղեղատարի մաքրման աշխատանքները կատարվել են Գավառ համայնքի բյուջեի միջոցներով, այս նպատակով հատկացվել է 900,000 դրամ։ Ալբարտ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։